Ողջույն, այս տեսանյութում 4 շնչառական տեխնիկա ենք սովորելու, որոնք մեզ տարբեր ժամանակներում կարող են օգտակար լինել նյարդային համակարգը հանգստացնելու և ավելի շատ էներգիա հավաքելու համար։ Դուք կարող է նկատած լինեք, որ շնչառությունը և էմոցիաները իրար հետ կապված են։ Օրինակ, երբ որ մենք հանգիստ ենք, մենք շնչում ենք ուրիշ ձևի, քան այն ժամանակ, երբ որ անհանգիստ կամ զայրացած ենք։ Դրա համար շնչառությունը օգտագործելով մենք կարողանում ենք նաև ազդել էմոցիոնալ վիճակի վրա և օրինակ անհանգիստ եղած վիճակում կիրառելով այն տեխնիկաները, որ հիմա կսովորենք, ավելի հանգիստ, խաղաղ, ներդաշնակ վիճակի գալ։ Շնչառական վարժանքները անելիս կարևոր է, որ մենք լինենք ուղիղ մեջքով նստած, այդ պատճառով 3 հարմար դիրք կարող եմ առաջարկել։ Առաջին դիրքը ոտքերը ձեր տակ ծալած, ինչպես որ ես եմ հիմա նստած, որովհետև դա թույլ է տալիս որովայնը բաց պահել և մեջքը ուղիղ։ Երկրորդ հարմար դիրքը դա ծալապատիկ նստելն է, ուղղակի պետք է ուշադիր լինեք, որ չկռանաք և ուսերը չծալեք, մեջքը ուղիղ ենք պահելու։ Եվ կարող եք նաև շնչավարժանքները անել աթոռի վրա նստած, պարզապես նստեք աթոռի ծայրին, որպեսզի դարձյալ որովայնի հատվածը բաց լինի և մեջքը ուղիղ։ Առաջին տեխնիկան կոչվում է ամբողջական շնչառություն։ Այն կատարելու ենք 3 փուլով։ Առաջին փուլում մեր ձախ ձեռքը դնում ենք ծնկի վրա, մյուս ձեռքը դնում ենք որովայնին։ Խորը շունչ ենք քաշելու և շունչ քաշելիս լցնում ենք որովայնը օդով, կարծես փուչիկի նման փորը ուռում է, իսկ արտաշնչելիս հետ է գալիս փորը։ Անում ենք փակ աչքերով կամ կարող եք նաև նայել հատակին որևէ անշարժ կետի, եթե դժվարանում եք աչքերը փակել։ Ու սկսենք։ Շունչ, փորը լցվում է օդով, արտաշունչ, փորը ներս ենք քաշում։ Խորը շունչ, լցնենք որովայնը օդով, արտաշունչ, հետ քաշենք։ Շունչ, որովայնը լցնենք օդով, արտաշունչ, բաց թողնենք։ Շունչ, փորը ուռեցնենք, արտաշունչ, ներս քաշենք։ Եվս մեկ անգամ շունչ և արտաշունչ։ Ընդհանուր առմամբ կրկնում ենք 5 անգամ, որից հետո ձեռքերը դնենք ծնկներին, մի քանի վայրկյան փակ աչքերով դիտարկենք զգացողությունները մարմնում։ Դեմքին կարող եք թեթև շփիթ պահել։ Անցնենք երկրորդ փուլին։ Երկրորդ փուլում ձեռքերից մեկը մնում է ծնկի վրա, մյուսը դնում ենք կրծքավանդակի հատվածում և շնչելիս ուշադրությունը կրծքավանդակի շրջանում ենք պահում, շունչ քաշելիս ուռեցնելու ենք, լցնելու ենք կրծքավանդակը, արտաշունչին հետ ենք թողնելու։ Նորից անելու ենք 5 անգամ։ Փակենք աչքերը կամ նայենք հատակին որևէ անշարժ կետի։ Եվ գնացինք շունչ, կրծքավանդակը լցնենք օդով, արտաշունչ, բաց թողնենք։ Շունչ, լցնենք օդով մեր կրծքավանդակը, արտաշունչ, դատարկենք։ Շունչ, արտաշունչ, շունչ, կրծքավանդակը լցնենք օդով, արտաշունչ, բաց թողնենք։ Եվս մեկ անգամ խորը շունչ, լցնենք կրծքավանդակը և արտաշունչին բաց թողնենք։ Ավարտելուց հետո նորից ձեռքերը դնենք ծնկներին, ափերը բաց դեպի վեր և փակ աչքերով մի քանի վայրկյան դիտարկենք զգացողությունները մարմնում։ Երրորդ փուլի ժամանակ մի ձեռքը դնում ենք փորին, մյուսը կրծքավանդակին։ Շունչ քաշելիս նախ լցնում ենք մեր փորը, հետո կրծքավանդակը և արտաշնչում ենք բերանով։ Նորից փակենք աչքերը, խորը շունչ քաշենք, լցնենք փորը, կրծքավանդակը և արտաշնչենք բերանով։ Շունչ, լցնենք փորը, կրծքավանդակը, արտաշունչ, բերանով։
Նորից շունչ, լցնենք փորը, կրծքավանդակը, արտաշունչ, բերանով։ Որը շունչ քաշենք, ուռեցնենք նախ փորը, հետո կրծքավանդակը, արտաշնչենք բերանով։ Խորը շունչ, լցնենք փորը, կրծքավանդակը և արտաշնչենք բերանով։ Հանգստացեք, ձեռքերը դնենք ծնկներին, ափերը դեպի վեր, փակ աչքերով մի քանի վայրկյան դիտարկենք զգացողությունները մարմնում և դեմքին հաճելի ժպիտ պահենք։ Երբ որ պատրաստ կաք, կարող եք բացել ձեր աչքերը։ Այս ամբողջական շնչառությունը մեզ օգնում է լարված վիճակում խորը շունչ քաշել։ Սովորաբար, երբ լարված ենք, նույնիսկ մոռանում ենք շնչել, շունչը պահում ենք, շատ մակերեսային ենք շնչում և այս շնչառությունը կիրառելով կարող եք հանգստացնել ձեր նյարդային համակարգը։ Երկրորդ տեխնիկան, որ կսովորենք, կոչվում է էներգետիկ շնչառություն կամ եռանդաբեր շնչառություն։ Այն օգնում է կարճ ժամանակում մեծ ծավալի էներգիա հավաքել։ Ունի մի քանի սահմանափակումներ, եթե դուք արյան բարձր ճնշում ունեք, աչքի ճնշում, գլաուկոմա կամ վերջերս վիրահատություն եք տարել, վերջերս ասելով 3-4 ամսվա ընթացքում և կամ էլ հղիության դեպքում այս տեխնիկան ընդհանրապես չենք կիրառում։ Մյուս դեպքերում կարող եք անել մեզ հետ։ Ձեռքերը պահում ենք ուսերի կողքին թույլ բռունցքով, արմունկները մարմնին մոտիկ, մեջքը ուղիղ, ուսերը հանգիստ։ Շունչ հաշվին ձեռքերը նետելու ենք վեր և ափերը բացելու ենք, արտաշունչ հաշվին նորից բռունցք ենք անում, ձեռքերը իրենց ծանրության տակ ընկնում են, հարվածում են կողերին և օդը դուրս են հանում մեր թոքերից։ Միաժամանակ մենք քթով ուժեղ շեշտակի արտաշնչում ենք, այսպես։ Եռանդաբեր շնչառությունը շնչում ենք 3 շրջանով, յուրաքանչյուրում 15-ից 20 հատ։ Մյուս շնչավարժանքը կոչվում է հերթափոխող շնչառություն կամ ասում են նաև արև-լուսին։ Շնչելու ենք կիսաշրջաններով, շունչ ենք քաշելու ձախ քթանցքից, արտաշնչելու ենք աջով, այնուհետև շնչելու ենք աջից, արտաշնչելու ենք ձախով։ Սա մեկ շրջանն է, սովորաբար կիրառում ենք 10-ից 12 շրջան։ Հիմա ցույց տենք, թե ինչպես։ Մեր ձախ ձեռքը դնում ենք ծնկին, ափը բաց, այդ ձեռքը օգտագործելու ենք քթանցքերը հերթով բացել-փակելու համար։ Ցուցամատն ու միջնամատը դնում ենք հոնքերի մեջտեղում և բութ մատը օգտագործելու ենք աջ քթանցքը բացել-փակելու համար, իսկ մատնեմատը օգտագործելու ենք ձախ քթանցքը բացել-փակելու համար։ Միշտ սկսում ենք ձախ քթանցքով և ավարտում ենք նաև ձախ քթանցքով։ Նախ սովորական շունչ քաշենք և արտաշունչին փակենք աջ քթանցքը, արտաշնչենք ձախով։ Ձախով շունչ քաշենք, աջով արտաշնչենք, աջով շունչ, աջը փակենք, ձախով արտաշնչենք, ձախով շունչ, աջով արտաշունչ, աջով շունչ, ձախով արտաշունչ։ Շնչում ենք շատ հանդարտ, կարծես ծաղիկներից հոտ ենք քաշում, հնարավորինս դանդաղ և հանգիստ։ Եվ կարող եք շարունակել ինքնուրույն ու 10-ից 12 շրջան շնչելուց հետո ավարտելուց հետո ձեռքերը դնենք ծնկներին, մի քանի վայրկյան փակ աչքերով դիտարկենք զգացողությունները մարմնում։ Դեմքին ժպիտ պահեք։ Երբ որ պատրաստ կաք, կարող եք բացել աչքերը։ Հաջորդ տեխնիկան կոչվում է մեղվի բզոց, այն օգնում է հանգստացնել մեր նյարդային համակարգը և ուղեղի համար կարծես մերսման էֆեկտ է թողնում։ Դա անում ենք հետևյալ կերպ, շունչ ենք քաշելու
եւ արտաշունչին փակ բերանով մ հնչյունն ենք արտասանելու։ Այ այսպես։ Հնչյունը արտասանելու մենք հնարավորինս բարձր ռեգիստրի վրա, այսինքն մեր համար հնարավոր բարակ ձայնով եւ միևնույն ժամանակ ձեռքերը պահում ենք ականջների մոտ եւ ցուցամատերով բացում փակում ենք մեր ականջի այս փոքրիկ ելուստը։ Հիմա եկեք 3 անգամ կիրառենք մեղվի բզոցը։ Նախ սովորական շունչ քաշենք, արտաշնչենք, փակենք աչքերը եւ մահնչյունի համար խորը շունչ քաշենք ու գնացինք։ Երկրորդ անգամ խորը շունչ։ Եվ երրորդ անգամ շունչ քաշենք։ Ավարտելուց հետո ձեռքերը դնում ենք ծնկներին, ափերը դեպի վեր եւ դիտարկում ենք ձայնի վիբրացիաները մեր ամբողջ մարմնում։ Այս վարժանքները ու նաեւ սթրեսի նվազեցմանը միտված բազմաթիվ այլ ֆիզիկական վարժություններ, մեդիտացիաներ ու շնչավարժանքներ մենք սովորում ենք ապրելու արվեստի ծրագրերի ընթացքում։ Կարող եք դրանք գտնելու համար Facebook-ում հետևել ապրելու արվեստի էջին կամ կապվել նշված հեռախոսահամարներով։